որ ներելդ մի ամտություն չէր, համբերելդ վախ չէր, օգնելդ ու հոգատար լինելդ անընդհատ ճկել ու տարորել չէր կարելի, լռելդ հիմարությունից չէր, աչք փակելդ կուրությունից չէր, հավատալդ ոգևորելդ ու ոգեշնչելդ փշուրներ չէին, ու դու շողք չէիր, շողքեր ստեղծող էիր, հասկանում են, ուղղակի մի ուրիշ խնդիր է առաջանում, դու առաջ ես շարժվում, վերջում էլ պարզվում է, ապուշ չէիր, միամիտ չէիր, քեզ չեն խաբել, չնայած վստահ էին, ինչ ափսոս, ինչ ափսոս.